Երկչուհի Լիլիթ Հովանեսյանը, ով սպասում է իր առաջնեկին, Instagram-ի իր էջում նոր լուսանկար է հրապարակել, որում ներկայացել է նոր կերպարով, կապույտ մազերով։ Նա շնորհակալություն է հայտնել իր հետևորդներին 600 000-ի շեմը հատելու համար։ 600 000 հետևորդ Instagram-ում 600 000 շատ թանկ մարդ ինձ համար 600 000 անգամ մերսի, որ չնայած սոցիալական ցանցերում իմ չափազանց պասիվությանը, հերիք չի շարունակում է կետևել ինձ դեռ մի բան էլ ավելին, էջս առաջատարն է Հայաստանում, լուսանկարինքից գրել է Լիլիթը։ Ըստ Star News-ի, այս ամենի մեջ զարմանալին և զավեշտալին այն է, որ սոցիալական ցանցերում չափազանց պասիվության մասին խոսում են նա, ով հղիությունից հետո ոչ միայն պարբերաբար լուսանկարներ է հրապարակում, այլևս հրապարակում է ուլտրաձայնային հետազոտության տեսանյութը ցույց տալով դեռ չծնված փոքրիկին, ինչից ավելի անձնական բան երևի թե չկա։ Ավելենք, որ Star News-ի ունեցած տեղեկությունների երկչու առաջնեկը տղա է։